Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ տեղյակ պահել մեր հայրենակիցներին, որ այս 4.5 տարվա մեջ այսօր մենք երևի թե երրորդ կամ չորրորդ անգամն էր, որ խորհրդի նիստում տեսանք խորհրդի ընդդիմադիր անդամներին, այսինքն տեսանք ֆիզիկապես էլի, որտեղ սովորաբար չեն գալիս իրենք խորհրդի նիստերին, սա ուղղակի գիտություն եւ իրենց ընտրողներին եւ ընդհանրապես բոլոր ընտրողներին։ Երկրորդ, պարոն Մինասյան, դուք դիտորդական կազմակերպություն ունեք, դուք ներկայացնում եք դիտորդական կազմակերպություն։ Որևէ դիտորդական կազմակերպություն ձեզ ներկայացնում է։ Չէ։ Այս հարցի ճիշտ պատասխանը պիտի լինի չէ։ Բա ինչ խնդիր կա։ Ինչ խնդիր կա։ Քննարկում ենք բովանդակային հարց։ Եկեք մի տարի առաջ, կես տարի առաջ ՄԻԳ-ը սենց ասաց, Վենետիկի հանձնաժողովը նենց ասաց։ Եթե փոփոխությունը վատն է, եկեք ասեք վատ փոփոխություն է։ Թե լավն է, ասեք լավ փոփոխություն է։ Դուք այստեղ, այսինքն, իսկ եթե դուք ունեք դիտորդական կազմակերպություն կամ այդպիսին ներկայացող քաղաքական հասարակական կազմակերպություն, որը մտնում է ընտրատեղամասերում եւ քաղաքական քարոզչություն է անում կամ խանգարում է կամ էս այն տենց էլ ասեք։ Եթե չէ, դուք քաղաքական ուժ եք, դուք ինչ գործ ունեք դիտորդական կազմակերպության տեղը խոսաք կամ նրանց ձայնը այստեղ բարձրացնեք։ Այսքան, եթե ունեք, տենց էլ ասեք։